4 میلیون 400 هزار آمنت از سولمک و بتی رویال پوکرون تار کو رویال کشه و بت کاغا هچوکی همش Բարև ձեզ, առաջին դրատվականը շարունակում է իր աշխատանքը եւ երեկոյան տաղավարում կզրուցենք բանասիրության դոկտոր, պրոֆեսոր, թարգմանիչ, գրականագետ Կարլեն Մատինյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Մատինյան։ Սեղանին դրված է շատ հետաքրքիր գիրք, Ռոբերտ Մենասեի գիրք, Մայրաքաղաք, որը ինչպես գիտենք 3 տարի առաջ գերմանոլեզու լավագույն գրքերի բեսթսելերների շարքում է, եւ հետաքրքիր զուգատիպությամբ գրքի սյուժեն համընկնում է այսօրվա մեր իրադարձությունների հետ, մասնավորապես Հայաստանի անկախության ոնը նշելու։ Կխնդրեի այդ զուգահեռները այստեղ ներկայացնենք, եւ նաեւ մենք գիտենք, որ բոլորը այսպես ուզում են ձգտում են Եվրոպա, համենայն դպս հասարակության մի լայն հատված, ինչ միֆեր է կոտրում այս գիրքը կամ ինչ փակագծեր է բացում։ Հա ճիշտ ասացիք, միֆ կոտրելու հենց առանձնատկությունը, ոնց որ մենք աշնորն ենք գրքի։ Այն է, որ մենք Եվրոպա ասելով առաջին հերթին իսկույն պատկերացնում ենք քաղաքակրթություն, միայն բարվոք կյանք, միայն դրական, այսպես ասած, լավ կողմերը, բայց ներքին խոհանոցի բնավ ծանոթ չենք, ինչ է տեղի ունենում, ինչպես մենք կարող ենք հայտնվել այդ կառույցի մեջ, ինչպես է գործում այդ կառույցը։ Ես ինձ համար ճիշտ ասած զարմանալի է, նաև մի քանի գործընկերների հետ նույն զարմանքն են կիսում, որ այս մարդուն թողել են այդպես հեշտ լույս ընծայել, այսինքն տպագրել այս գիրքը, որը շատ միֆեր է քանդում եւ կարծես անգամ խարխլում է Եվրամիության հիմքերը։ Երբ որ տեսնում ես, որ միանձնյա կարող են ինչ-որ որոշումներ կայացնեն, որոշումներ, որոնց մասին մենք կարծում ենք, որ այնտեղ նստած խորհում են, շատ մտածում են ամեն հարցի վերաբերյալ, մանրակրկիտ, նոր հետո ծանրոք թեթևանալուց հետո որոշումներ են կայացնում, պարզվում է էմոցիոնալ որոշումներ, նայած որ երկրից է, ինչ, այսպես ասած, ներկայացությունը այդտեղ եւ ինչպես կարող են այնտեղ լոբինգ անել, այսպես ասած, այս կամ այն երկրի շահերը, եւ հետո արդեն սկսում ես որոշ հիաստափություն ապրել։ Այս փաստորեն ինքը ավստրիացի է գրողը, եւ ավստրիան նույնպես լինելով այդ կառույցի անդամ, բարդ իրավիճակներում է, տնտեսական եւ քաղաքական հայտնում է, ինչպես ներկայացնում է հեղինակը, շատ համոզիչ կերպով է, շատ լավ է գրված, եւ այդ ներքին խոհանոցը տեսնելով հանդերձ ասում ես, սա դեռ մշտական անդամներն են, եվրոպական երկրներն են, որ այսպես բողոքում են, կամ նոր մտածին ինչպեսի աչքերով են նայում Ուկրաինայի ներկայացուցիչները, որ նոր են մտնում Եվրոմիություն, ինքը այսպես հեգնանքով ցույց է տալիս, թե այդ երիտասարդները ինչ հավակնություններ ունեն, ինչեր են սպասում այստեղից։ Այսինքն գիրքը նաև այն առումով է սթափեցնող, որ առհասարակ մարդկությանը, հասարակությանը տարբեր հասարակություններին բնորոշ է միֆերով, կարծրատիպերով առաջնորդվելը, երբ խորքային չեն տիրապետում ինֆորմացիային, ապա դա ինչ-որ պատրանքներ է ստեղծում։ Ըստ ձեզ, մեր հասարակությունը այսօր ինչ միֆերով է ապրում, ինչ միֆեր կոտրվեցին 44-օրյա այս պատերազմի ընթացքում, և ինչ նոր միֆեր են մեզ փորձում մեր գլխին փաթաթել։ Հա, այստեղ զուգահեռը միանշանակ պարզ երևում է, այնտեղ այդ միֆը որոշ չափով նրան ծանոթ էր մինչ այդ կառույցի ստեղծումը, իսկ մերը այնքանով է, որ մենք միշտ կարծում ենք, որ մեր մեջքի հետևին կանգնած է այս կամ այն ուժը, մենք արդեն հասկանում ենք, որ նա եթե ծայրահեղ կանգնած է, Օստապ Բենդերի բարերով ասում է, «Սա գրանիցը նամ պամոժիտ», միշտ շեշտը դնելով այն բանի վրա, որ արևմուտքը միշտ կգա կհասնի կոգնի, բայց տեսնում ենք արևմուտքը իհարկե քաղաքիրթ ուղիներ առաջարկում է, բայց դեկլարացիաներից ավել չի գնում, եւ մեզ մնում է այն, ինչ որ մենք ունենք, այն, ինչ որ ունենք, այսինքն եղած է հինը։ Մեկ խնդիր ևս կա, քեզ կարող են օգնել արևմուտքը, արևելքը, Ռուսաստանը, բայց դու պետք է առաջին ինքնակազմակերպվես, դու պետք է ցույց տաս, որ դու պատրաստ ես պայքարելու քո սեփական սուբյեկտայնության, քո սեփական պետականության համար, եւ այդ ժամանակ բոլորը քեզ կօգնեն, եթե հիշում ենք Աֆղանստանում զորքերը դուրս բերելիս Բայդենը հետաքրքիր մի միտք նշեց, որ մենք չենք կարող օգնել այն ժողովրդին, որ ինքը այդ ցանկությունը չունի։ Կամ եթե ցանկությունը այնքան չի, որը պատրաստ է ինքը մարտնչել, ինչու՞ մեր զինվորները մարտնչեն եւ կյանքները վտանգեն միտեղ, որտեղ որ սեփական զինվորները չեն ուզում այդ բանը։ Հա, իհարկե, այստեղ ինքնակազմակերպման հարց, ասում եմ, առաջինը դու ինքդ քեզ օգնիր, կամ ներկայացու քո դեմքը, տեսնեմ դու ով ես եւ արդյոք արժանի ես նա, եւ պատրաստ ես այն բանի, որ ես իմ միջամտելով հասնեմ այն արդյունքին, որը որ ակնկալում եմ։ Այդ տեսակետից իհարկե մենք առաջինը պետք է մենք առաջինը կանանանք, չգիտեմ, ինչպես չեմ ուզում այստեղ սպիտակ սեր բաժանումներ բանանենք, բայց պետք է շտկվենք,
մեր դեմքը ցույց տանք, ինչ որ մի հստակ դիրքորոշում ընդունենք, որից հետո աշխարհին ներկայանանք այնպես, որ ասենք աշխարհ, ես ինձ ներկայացրի, հիմա ձեր խոսքն եմ լսում, բայց առայժմ այս քաոտիկ վիճակը, որ գոյություն ունի, ես չի տրամադրում, իմ կարծիքով առայժմ չի տրամադրում այն սպասելիքներին, որոնք մենք կարող ենք ակնկալել, առայժմ չկա այդ հստակությունը, հստակությունը դուք ճիշտ եք ասում, առաջինը պետք է մեր մեջ լինի։ Այդ կա ձեզ, մենք որպես հասարակություն այդ հարցի պատասխանը մեզ տվել ենք, մենք ինչերի ենք պատրաստ հանուն անկախության, հանուն սուբյեկտայնության, այն զինվորները, որոնք 44 օրյա պատերազմում գնում կռվում էին և արյուն թափեցին, կյանքը դրեցին, դրեցին նաև դրա համար։ Հիմա որքանով ենք մենք որպես հասարակություն պատրաստ այդ ամենին նորից։ Իմ կարծիքով, իմ ոչ քաղաքագետի, քաղաքացու ուղղակի կարծիքով այն էր, որ մենք այլ սցենարներ ենք սպասում զարգացման, մենք իհարկե կարող ենք կանխատեսել, որ այս իրադարձությունները մի օր ուրեմն տեղի են ունենալու, այսինքն խոսքս պատերազմի մասին է, բայց դրա զարգացման բոլորովին մի քանի տարբեր այլ սցենարներ ենք սպասում, սա չենք սպասում, և մեր հիասթափությունը, նաև շփոթվածությունը բերեց այն բանին, որ այս պահին մենք ինքներս չգիտենք, մենք ինչ ենք ուզում, իմ կարծիքով, և ինչ ենք սպասում։ Ստեղ հիմա սեփական սցենարները նոր ձևակերպելու պրոցես է գնում, կարծիքով, և ոչ միայն պետական մակարդակով, այլ նաև քաղաքացին, մարդիկ, սովորական մարդիկ ուզում են կողմնորոշվել, հասկանալ այս քաոտիկ բնույթից ինչ պետք է, ելքերը որոնք են, ինչ սցենարներ կա, որի կողմնակից լինեմ, ինչ անեմ։ Երբ շփվում ես, ես ասենք ուսանողության հետ համասանում կամ ինչ-որ այլ շրջապատում գրականագետների, ընկերների, բոլոր զգում ես, որ հիասթափությունը և անորոշությունը իրար հետ, ասում եմ, ի վերջո լավ, մեկ ինչ-որ որոշակի գից, որոշակի ինչ-որ սցենար կտա, որի համաձայն մենք կարող ենք գործել հստակ ու տեսնենք արդյունքները։ Այո, այդ շուրջը համախմբվել ու քայլարկալ առաջ գնալ։ Մենք իմ ոնց որ տեղափտույթ, ոնց որ դոփում ենք ինչ-որ տեղում, բայց այսպես անորոշության մեջ ենք դոփում ու մի քիչ քաոտիկ վիճակը դրա շնորհիվ պահպանում է, որը մեզ մնավ զարմատու չի, ինչ-որ տեղ նաև իր մեջ վտանգներ է պարունակում։ Շատ է խոսվում այն մասին, որ մենք չենք ունեցել այս տարիների ընթացքում համարժեք էլիտա, քաղաքական էլիտա, որ իբրև հանրություն, ինչպես ցույց տվեց նաև պատերազմը, մենք չափազանց ունենք մոբիլիզացիոն հզոր պոտենցիալ, որ կարողանում ենք շատ արագ համախմբվել, եթե լինում է ինչ-որ խնդիր դրա շուրջ, սակայն երբ այդ արտաքին մարտահրավերը վերանում, մենք նույնիսկ պառակտվում ենք, սկսում ենք միմյանց միս ուտել, միմյանց մեղադրել, դրանումս ձեզ քաղաքական էլիտաների մեղքի բաժինը և կարողություններն են կարողանան երկիրը դուրս բերել այս վիճակից, թե մի ուժդա չի կարողանել, պետք է ընդհանուր գալ ինչ-որ ընդհանուր հայտարարի։ Ուղղակի որ երկար տարիների ընթացքում քաղաքական էլիտան այսպես թե այնպես չեկավ, իմի երբեք տենց է մենք չտեսանք, հիմա մենք նշում ենք 30-ամյակ անկախության, բայց միևնույն ժամանակ պետք է տեսնենք, որ ես չեմ ուզում, որ ցե բնավ խոսք ասել մեր արտաքին քաղաքականության, այսինքն դիվանագիտական կորպուսի թույլ աշխատանքի կամ եւ այլ, հենց դա առաջին կապում քաղաքական էլիտայի հետ, եթե այնտեղ այդ միասնությունը Երևար, նաեւ դիվանագետների աշխատանքը ինչ որտեղ պարզեցված հստակ կլիներ, դեպի նպատակակետ շարժվելը, բայց այդ անորոշությունը միջև հիմա մենք մնացել ենք այդ անորոշության մեջ և էլիտան չի կարող գտնել ինչ-որ մի ամուր բան, երևի գաղափարն է, որ գաղափարը չնայած մեր պարզ փոքր երկրի համար գաղափարը որն է, մեր ազգային շահերը, մեր ազգային ինքնությունը պահպանելու և այն, թվում էր թե շատ պարզ է, ինչ-որ պառակտման բան չունենք, ազգային տեսակետից 97% մոնոէթնիկ կազմող ազգ ենք և իրար և մտքերն ենք հասկանում, գաղափարները, որի շուրջը պետք է հավաքվի, բայց պարզվում է, որ արդյոք հասկանում ենք, հիմա մենք այդպես պառակտման պահին ասում ենք, ինչ մեզ պետք է մշտապես ինչ-որ մի պատերազմ կամ ինչ-որ մի, չգիտեմ, երկրաշարժ, ինչ-որ մի բնական կամ քաղաքական աղետ է պետք, որ մենք կարողանանք համախմբվել, նստել իրար դեմ դիմաց, չիտակ խոսել, պարզ խոսել, և որպեսզի նաև ժողովուրդը լսի այդ բանը և հասկանա ամեն ինչը։ Նախընտրական շրջանում ինչ-որ բան ասել, խոստանալ, քննարկել երկու կողմից, դա մի քիչ այլ սցենար է, մենք հասկանում ենք, և դա ամբողջապես պատկերացում կազմել մեր քաղաքական կլիմայի մասին, դժվար է դրանով, բայց պետք է մշտական են բաները ոչ թե նստեն, հիմա էլ մենք երբ տեսնում ենք քաղաքական դեբատներ, մենք տեսնում ենք ուղղակի արճակատում, որ պետք է ասեն ոչ ոք չի եկել այդ ստուդիա կամ ինչ-որ բան, ինչ-որ միասին ընդհանուր լեզու գտնել գաղափարի շուրջը, հա, կամ ազգային ժողով, էլի նույնն է,
Եկել եմ, ոնց որ եկել եմ, ես մարտի եմ եկել։ Մարտի եւ ինչ։ Եվ այդ մարտը ուր է բերում։ Ինքնա քայքայման աթշնամուն ավել լավ ինչ դրանից ինչ նվերտած դրանից ավ։ Այդ ինքնապարակտման, ինքնակայքայման դրանից ավել ինչ նվեր կարելի է տալ թշնամուն։ Մենք թշնամուն ջրաղացին դրանով ջուր ենք լցում։ Կասես սա էլ ձեր 30-ամյա անկախությունը, որ սրան եք եկել հասել, ձեր խոսքի ազատությունը մենակ նայա, որ կարողանոր վիրավորել դիմացին, կարողանանք դուրս գանք եւ քաղաքական լուրջ քննարկումների, լուրջ այս վտանգավոր շեմին գտնվելով վերլուծությունների եւ դրանից բխող բոլոր հետևանքները լրիվ ուրեմն հստակ սեղանին դնել եւ դրա շուրջը շատեր դրա փոխարեն գալիս են հայոյա խառը արդեն պատրաստ էսպես։ Ինչու այդ հայոյան դարավ քաղաքական կատեգորիա, սոցիալական կատեգորիա, դարձավ հաղորդակցման միջոց, ինքնա արտահայտվելու միջոց, ինչու դա այդպես եղավ։ Ես ասում եմ, մեր ժամանակին փողոցում ասում էին՝ «Կին կա, մի հայո եկիր կողքը»։ Այդ ինչպես եղավ, որ այսօր մենք ասենք պատկառելի տարիքի կան այ կամ տղամարդիկ համացանցում այնպիսի բարապաշար են օգտագործում, որ քրեակատարողական հիմնարկներում զարմանում են։ Այո։ Եթե ես երկու բան կարող եմ նկատառում ունել, առաջինը կարծում եմ, որ պիսի ուշադրություն գրավեն իրենց վրա, երկրորդն այսպես քաջությունը ցույց տան, այսպես ասած չակերտավոր տղայական խոսակցություններ վարել, որ չգիտես ինչի, չնայած նորից եմ ասում, արդյոք դրա ժամանակն է, կամ արդյոք մարդը, որ իրան թույլ է տալիս նման արտահայտություն պատրաստա քաղաքակիրթ, հավասարակ, շիր, հանգիստ, ոչ էմոցիոնալ լուրջ խոսակցությունների այդ այդ մարդու հետ, թե ինքը ուղղակի եկել է հենց այդ նպատակով, դիմացինի վիրավորի վարկաբեկի եւ ինչ որ, չգիտեմ, այդ պոպուլիզմի ձևա դա ինչ է, ինչ է զա հանդիսատեսի կամ լսողի մոտ, լսարանի մոտ ինչ որ իմիջ ստեղծի դրանով, եթե իմիջ է ստեղծում, զուտ բացասական, բայց միթե այնքը չի գնահատում, բայց մեզ նորից եմ ասում, դա այդքան այդ իմիջը չի բանան, նրանք կարող են այդ իրենց հարցերը ուրիշ տեղ էլ եւ այլ կերպ բարձեն, բայց այս պահին մենք հրատապ որոշումներ, լուծումներ ենք սպասում եւ միջդեռ լսում ենք այն ինչ որ լսում ենք, որը ոչ մի լավ բան մեզ հեռանկարում չի ներկայացնում։ Ադրբեջանը չի թաքցնում իր անելիքները, ասելիքները, իր սցենարները, իր պլանները Հայաստանի վերաբերյալ։ Արդյոք Հայաստանը, մենք այսօր ունենք այդ ներքին ռեսուրսը, այդ ներքին իմունիտետը, որը մեզ թույլ կտա այս արտաքին մարտահրավերներին դիմակայել։ Ենթադրենք քաղաքական էլիտան, ինչպես նշեցիք, ունակ չեղավ այդ համախմբման կոչը անել, գաղափարը անել, իսկ հանրությունը, որքանով մեր հանրությունը ռացիոնալ, որքանով կարողանա վեր կանգնել այդ ամենից եւ ինքը կարողանա իր մեջ այդ ինքնամաքրման մեխանիզմները, համախմբման մեխանիզմները մշակել, թե դա պետք է վերևից իջնի։ Իհարկե առաջ հերթին մենք տեսնենք, որ հիմնականում վերևի հետ շատ-շատ բան է կապված։ Հանրությունը նայում է վերև, իսկ վերևը այն ինչ որ պետք է հանրությանը իր մեսիջը ուղի եւ ուղիները նաեւ ցույց տա ինչ պետք է անենք, այնտեղ զբաղված են բոլորովին այլ, ուրեմն այո, քաղաքական։ Հիմա հարցը նաեւ որ եթե մենք ասում ենք այդ ժամանակ արդյոք մենք մեր ներուժը ունենք, թե չէ դրան դիմակայելու։ Իմ կարծիքով անցել է ժամանակները, որ ռոմանտիկ մտածելու, պետք է ռեալ մեր ուժերը, կարողությունները տեսնենք, գնահատենք դրանք եւ տեսնենք ինչին ենք պատրաստ, ինչին կարող ենք դիմակայել, ինչին ոչ, եւ այնքան շիտակություն եւ համարձակություն ունենք, որ այդ ամեն ինչ ասենք ժողովրդին, պարզ երեսին, ճակատին, որ սա է ժողովուրդ, մենք ունենք այլ ընտրանք, սա, սա եւ սա, կամ կարող ենք սա, սրանից ավել ժողովրդի ասած լեզվով ոտները դյուրանից երկար չես մեկնի։ Ցանկությունները շատ մեծ են, իհարկե հիասթափության եւ ինչ որ Nemesis-ի զգացումները ժողովրդի մեջ միշտ առկա է, բայց դա չի նշանակում, որ իրականությունը թույլ է տալիս դա։ Պետք է իրականը, այսինքն իշխանությունը պետք է բաց տեքստով հավասարակեն ժողովրդի հետ եւ ասեն՝ իրավիճակը սա է, ունենք այսքան ռեսուրս, հրապարակայում ստանում ենք սա։ Այո, որտեղ 30 տարի, քանի որ բանակցությունները միշտ գնացել են քողարկված, գախնի վարակ ու հետեւում, բացարձակ պատկերացումներ չի եղել, շուկայի խոսակցության մակարդակով է եղել, թե ինչ է տեղի ունենում, եւ ոչ նրանք են առաջի անգամ ենք լսում, երբ որ արդեն վտանգը կանգնում է քոտան շեմին, նոր է իմանում, ինչ է տեղի ունեցել 10 տարի առաջ, 15 տարի առաջ, միգուցե որ դուք հանրության հետ կիսվում եք այդ ամեն ինչը, եւ այն ժամանակի գիտենք մեր ուժերը, կարողությունները, հնարավորությունները, այդ ամեն ինչը կիսում եք եւ ժողովրդի հետ քննարկում, հանրությունը արդեն կնկալեր նորմալ դա եւ
ինչ որ նույնպես մեսիջներ կողարկել դեպի կառավարություն, դեպի էլիտա։ Որտեղ տեսեք, եղել է 2 օրակարգ, եղել է ներսի օրակարգ եւ դրսի օրակարգ, այսպես ասած բանակցությունների դրսում եկալ բան է ասվել, սա կտանկնակտանկ, ներսում ասվել է ոչ մի թիս հող։ Եվ այստեղց է այդ դիսոնանսը առաջացել։ Միանշանակ, միանշանակ, ախր հարցը նա է, որ ընդհանրապես ոչ մի բառ նոր չի ասվել։ Դրսի օրակարգը եւ օրակարգը լրիվ այնքան է պատնեշված եղել, որ թույլ է տվել ասեկոսների մակարդակով այստեղ տարածվի, չգիտես ինչ-ինչ, իսկ այստեղ փաստորեն այդ նույն բառերի կրկնությունը ոչինչ չենք տա, մենք այսպես ենք կամ երբեմն մեզ այնց ավելի հզորը չկա, ուժեղը չկա։ Լավ, մի հատ ներկայացնենք, փաստորեն խոսանք, այնտեղ ինչ է եղել խոսակցություն, այստեղ ինչ է եղել, ինչի հիման վրա է կարծում, որ մենք ամենազոր եւ այլն, չգիտեմ ինչ, այսօրվա մեր կարողությունները ինչ, հա, նրանք միշտ օգտվել են այն պահից, որ ռազմական թեմաները եւ այլն գաղտնի չի կարելի ճակերտներ բացել, որոշ բան բացահայտել, բայց կարելի է ինչ-որ ակնարկներով մոտավորապես պատկերացնել, ով ենք մենք, ինչ ենք մենք, որտեղ ենք գտնում, ինչ փուլում ենք եւ ինչ հերանակարներ կարող են լինել, ինչ զարգացումներ, տարբերակները, գոնե տարբերակներ ասել, մարդիկ կողնորոշվում, ոչ թե հենց այն պահին, որ արդեն խոճապահար վտանգի շեմին կանած, այդ պահին դու մենակ ինքնապաշտպանության կամ փրկվելու գաղափարներով ես մտածում, եւ դա բոլորովին այն չի, ինչ որ խաղաղ պայմաններում մենք ունենք տասնյակ տարիներ դա անելու եւ իսկ դες ուներ այս հեղափոխական ալիքի վրա իշխանության եկած քաղաքական ուժ այդ հնարավորությունը 2018 թվականին այսպես բացեի բաց խոսելը, որ սա է իրականությունը, որ սա է լինելու սցենարը, բաց է թողել այդ պա, ինչու չի ասվել ես ձեզ։ Գիտեք ինչ, ես ոչ մի կողմին չեմ փորձում եւ ոչ մեղա դեր ոչ պաշտպանել, բայց ուղղակի իմ պատկերացումով սենց եմ ասում, եթե հանկարծ այդպիսի բան հայտարարեր այդ նոր եկած ուժը, պետք է ստացվեր այնպես, որ ասեն, ահա, եկա որ տալու, մենք ասում ենք, չէ, եկելա որ տա։ Դեսար եկավ արդեն այն մեզ ակնարկում է, թեթևակի բացատրում է, որ սա պետք է տրվի։ Ուրեմն այդ նպատակով է եկել, ու ինչ որ մեջքի հետեւը կանգնած են այնպիսի ուժեր, որ եկել են, որ պետք է տա։ Իսկ այլ ընտրանքը նաև, ուրեմն պետք է շարունակի նախկինի գիծը, նախորդ ինչ որ եղել է միջ այդ, թաքնված այն ինչ որ դրսի աշխարհի համար, այն ինչ որ բանա, դա կուլիսների ետևում միայն մի սահմանափակ քանակով մարդկանց։ Սակայն ասում եմ, բանակցությունները սկսում եմ իմ կետից։ Հա, բայց բանա, չի ցանկանա այդ իրավիճակում հայտնվել, չի ցանկանա, հեշտ բան չի։ Շնորհակալություն, պարոն Մատինյան, հարցազրույցի համար, իսկապես բարթագույն ժամանակաշրջանը ապրում այսօր Հայաստանը, և դատելով այն սեղմը ող ուղակից ու մարտարավերներից, հնարավոր է, որ մենք էլ ավելի բարդ իրավիճակներում հայտնվենք, եթե չկարողանանք գտնել այդ համախմբման ներքին ռեսուրսը, որը թույլ կտա արտաքին մարտարավերների դեպքում միանշանակ։ Շնորհակալություն։ Միանշանակ։ Հիշեցնեմ, որ տաղավարում զրուցում էինք բանասիրության դոկտոր պրոֆեսոր, թարգմանիչ, գրականագետ Կարլեն Մատինյանի հետ։ Գլխավոր իրադարձություններին շարունակեք հետևել առաջին լրատվականի եթերում։